Գյուղատնտեսության նախարարությունն արդեն 5-րդ տարին է, ինչ մոլախոտային բուսականության դեմ պայքարը պետական ծրագրի շրջանակներում է իրականացնում։ Ինչպես նշում է գյուղատնտեսության փոխնախարար Վիլեն Ավետիսյանը, ծրագրի հիմնական նպատակը բերքահավաքի ընթացքում ցանկատարածքների պաշտպանությունն ու հնարավոր հրդեհների տարածումը կանխելն է։ Ծրագրի հիմնական նպատակն է տեղումների հետևանքով աճած մոլախոտային բուսականության դեմ պայքարի կազմակերպման միջոցով հնարավոր հրդեհների բռնկման կանխում։ Ծրագրի շրջանակներում օգտագործվում է համատարած ոչնչացման հերբիցիդ, ասում է փոխնախարար Վիլեն Ավետիսյանը, ավելացնելով. օգտագործված միջոցները հնարավորություն են տալիս բռնկված հրդեհները տեղայնացնել և մարել օգտագործելով անհամեմատ քիչ ֆինանսական միջոցներ և մարդկային ռեսուրսներ։ Սրսկումների արդյունքում հրդեհավտանգ տարածքները նախօրոք բաժանվում են առանձին հատվածների, ստեղծվում է հրդեհավտանգ սակավ վտանգավոր գոտիներ 8-18 մետր լայնությամբ կախված տեղանքից։ Նախարարությունն արդեն կազմել է 2020 թվականի ծրագիրը։ Նախատեսվում է մոլախոտերի դեմ պայքարը իրականացնել 5 Ասկերանի, Հադրութի, Մարտակերտի, Մարտունիի և Քաշաթաղի շրջաններում։ Հիմնավորումն այն է, որ հիմնական ցանկատարածքները տեղակայված են հենց այդ 5 շրջանում։ Հրդեհների վտանգն ավելի շատ այս շրջաններում է լինում։ Ընդհանուր մակերեսը աշխատանքների պայքարի կկազմի 1500 հեկտար, սակայն ծրագրի իրականացման ընթացքում և մոնիտորինգի արդյունքներից ու փաստացի բուսասանիտարական վիճակից հնարավոր են ծրագրում, այսինքն բաղադրիչների փոփոխություն, հեկտարների ավելացման կամ նվազեցման մասով։ Աշխատանքներն արդեն մեկնարկել են, նախատեսում են ավարտել 20 օրվա ընթացքում։ Սահմանված ժամկետները, սակայն, հնարավոր է կրճատվի կամ երկարաձգվի, կախված եղանակային պայմաններից։ Այսօրվա դրությամբ ուրեմն հիմնականում աշխատանքները կատարված են 255 հեկտարի վրա, նախատեսված 1500 հեկտարից, ըստ շրջանների տվյալները հետևյալներում. Ասկերանի շրջան 40 հեկտար, Հադրութի շրջանը 25 հեկտար, Մարտակերտի շրջանը 30 հեկտար, Մարտունու շրջանը 135 հեկտար և Քաշաթաղի շրջանը 25 հեկտար։ Գյուղատնտեսության նախարարությունը աշխատանքները իրականացնում է բուսերի պաշտպանության ծառայության միջոցով, ակտիվ համագործակցելով ինչպես շրջանային գյուղբաժինների, այնպես էլ արտակարգ իրավիճակների պետական ծառայության մասնագետների հետ։ Արմինե Պետրոսյան, Արտավազդ Գրիգորյան, օր։